Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լրատվական կենտրոնն է շարունակում։ Պատերազմի պատճառների և դրան նախորդած բանակցային գործընթացի մասին վարչապետի պաշտոնական կայքում ծավալուն հոդված հեղինակել Նիկոլ Փաշինյանը։ Նա կրկին ընդգծել է, որ պատերազմը հնարավոր էր կանխել միայն առանց նախապայմանների տարածքները հանձնելու դիմաց։ Եթե մենք ասեինք համաձայն ենք, պատերազմը իհարկե կկանխվեր։ Պատերազմը նման պայմաններում կարող էինք նաև կանգնեցնել, ինչի մասին հայտարարեցի պատերազմի մեկնարկի առաջին օրը ռազմական դրության կապակցությամբ ազգային ժողովում հրավիրված հատուկ նիստում։ Նման տարբերակը, սակայն, ոչ միայն ինձ համար ընդունելի չէր, այլև այդ օրերին չլսեցի որևէ ձայն, որ հենց այդպես էլ պետք է վարվել, գրել է վարչապետը։ Փաշինյանը նաև նշել է, որ հուլիսյան մարտերը հիմք են տվել ենթադրելու, որ հայկական կողմը կարող է չպարտվել Ադրբեջանին։ Այնուհանդերձ, նրա պնդմամբ, հուլիսից հետո Ադրբեջանը հասկացել է, որ միայնակ չի կարողանալու ռազմական հաջողություն ունենալ, ուստի Թուրքիային և Սիրիացի վարձկաններին ներգրավելու որոշում է կայացրել։ Վարչապետը նաև նշում է, որ առանց պատերազմի տարածքներ հանձնելու դեպքում պատերազմը կարող էր ոչ թե ավարտվել շուրնուխի մատույցներում, այլ սկսվել այնտեղ։ Այս սցենարով պատերազմը շուրնուխի մատույցներում գոնե ավարտվել է, չնայած հիմա ոմանք ջանք չեն խնայում, հնարավոր և անհնար ամեն ինչ անում են, որ շուրնուխի մատույցներում պատերազմը նորից սկսվի, գրել է Փաշինյանը։ Վարչապետի մամուլի խոսնակը Ազատության հետ զրույցում ոչ հերքել, ոչ հաստատել է տարածված լուրերը, որ հունվարի 2-րդ տասնորյակում Փաշինյանը մեկնելու է Մոսկվա, հրաժարվելով սակայն բացահայտել օրակարգը։ Ըստ դեռևս չհաստատված լուրերի, Ռուսաստանի մայրաքաղաքում սպասվում է նաև եռակողմ Պուտին Փաշինյան Ալիև հանդիպում։ Վելուցաբանները փորձում են կանխատեսել, եթե նման այց լինի, ինչ թեմայի շուրջ կընթանան քննարկումները, երբ ամանորյա ուղերձում Փաշինյանը հայտարարում էր, թե Ռուսաստանի հետ անվտանգության նոր երաշխիքներ կստեղծվեն։ Կան նաև կարծիքներ, թե այս իրավիճակում բացառված չէ նաև դաշնային պետության ստեղծումը։ Չի բացառվում, որ առաջիկա օրերին վարչապետ Նիկոլ Փաշինյան աշխատանքային այցով մեկնի Մոսկվա։ Տեղեկությունը չհերքեց, բայց նաև չհաստատեց վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը, այլ մանրամասներ չփոխանցելով։ Վերջինս չմեկնաբանեց նաև Մոսկվայում Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ հնարավոր հանդիպման մասին շրջանառվող տեղեկությունները։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը քիչ հավանական է համարում Փաշինյան-Ալիև հանդիպումը, հաշվի առնելով Ալիևի որդեգրած ռետորաբանությունը Փաշինյանի նկատմամբ, իսկ մոսկվայցի օրակարգում վստահ է անվտանգային հարցեր են լինելու։ Ներկայումս կարծում եմ առանցքային խնդիրը անվտանգության հետ կապված հարցերն են, որոնք առնչվում են հայ-ադրբեջանական սահմանազատմանը, մասնարապես Սյունիքում առկա իրավիճակին, որտեղ մեղմ ասած անհասկանալի և տարակուսելի վիճակ է, այսինքն խոսք է գնում ինչ-որ բանավոր պայմանավորվածությունների մասին, բացարձակապես պարզ չէ, թե ինչ տրամաբանությամբ են այդ պայմանավորվածությունները կայացվել, ինչպես են գործում և ընդհանրապես ինչպես է ենտեղ որոշվում սահմանը։ Մենք տեսնում ենք մի բան, որ հայկական բնակավայրերի հանդեպ կան անընդհատ հավակնություններ և անորոշություն այդ իմաստով պաշտոնական բարձաբանումների տեսանկյունից։ Սա առանցքային հարցերից մեկը պետք է լինի կամ կարող է լինել, որը այդ հանդիպում Մոսկվա այցի շրջանակում պետք է լինի օրակարգային։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ էլ ավելի խորացված հարաբերությունների մասին Փաշինյանի ակնարկներին, որը վարչապետը հնչեցրել էր իր ամանորյա ուղերձում, Բադալյանը կարծիք է հայտնում, որ այս հանդիպման ընթացքում նոր փաստաթղթեր դժվար թե ստորագրվեն։ Վերսկսված որոնողական աշխատանքների ընթացքում Հադրութի ու Ջաբրայելի տարածքներում հայտնաբերվել են զոհված 19 զինծառայողի և քաղաքացիական 1 անձի աճյուններ։ Տեղեկությունը Ազատությանը փոխանցել են Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունից։ Դատաբժշկական փորձաքննություն է իրականացվում պարզելու Հադրութի Կարմրակուճ գյուղի դաշտում մահացած քաղաքացիական անձի ինքնությունը, նաև արդյոք նա սպանվել է, թե զոհվել պատերազմական գործողությունների հետևանքով։ Պատերազմի ավարտից մինչև այսօր մարտական գործողությունների վայրերից հայտնաբերվել է 1175 զոհվածի աճյուն։ Պատերազմի ավարտից 2 ամիս անց էլ փոխանցում են Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունից, շարունակում են փնտրել նաև ողջ զինծառայողների և քաղաքացիականների։ Աշխատանքները որոնողափրկարարականի մասով շարունակվել են նաև 3 Արցախի հարավային թևում, այն վայրերում, որը հիմա դժգամու վերահսկողության տակ է, և ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 20 մարմին, որից մեկը քաղաքացիական անձ,
հայտնաբերվել է Հադրութի շրջանի Կարմրակուճ գյուղից, միայն գիտենք, որ նա տարեց տղամարդ է, ինքնությունը պարզելու համար կատարվում է դատաբժշկական փորձակնություն։ Մյուս 19-ը զինծառայողներ են, որոնց մարմինները հայտնաբերվել են ուրեմն առաջնագծային, նախկինում առաջնագծային դիրքային այդ տարածքներից, Հադրութի և Ջաբրայելի մեխակավանի տարածքներից։ Այսօր որոնողական աշխատանքներ ընթանում են նույն հատվածում Հադրութ, Կարմրակուճ և Հարակից բնակավայրեր, ինչպես նաև մեխակավանի շրջան, Ջաբրայելի շրջան։ Իսկ քաղաքացիական անձը իր տանն է հայտնաբերվել մարմինը։ Քաղաքացիական անձի մարմինը հայտնաբերվել է դաշտավայրային պայմաններում, նաև փորձակնությունը կատարվում է ոչ միայն ինքնությունը պարզելու, այլև տեսնենք արդյոք նա մահացել է, ուրեմն բեկորային վնասվածք է ստացել, մահացու կամ սպանել են նրան, որովհետև նա տնից բավականին հեռու է եղել դաշտավայրային հատվածում։ Ադրբեջանական կողմը փորձում է խոչընդոտներ ստեղծել, իրավիճակը ինչպիսին է։ Այս պահին խոչընդոտող ոչ մի հանգամանք չկա, փրկարարները շարունակում են ինչպես նախկինում, այնպես էլ հիմա որոնողական աշխատանքները իրականացնել։ Այսօր երկու ջոկատ է աշխատում, առաջիկայում ևս կշարունակվի այն վայրերում, որտեղ իրականացրել ենք արդեն, դա վերաբորոնողական աշխատանքներ կկատարվեն, մասնակցում են ծնողները և կամավորները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է Արցախի Արցախ վերադարձածների վերջին թվերը։ Ռուս խաղաղապահների ուղեկցությամբ ըստ հաղորդագրության 3 Հայաստանից Արցախը վերադարձել փախստականների 100 հոգանոցում։ Ընդհանուր առմամբ ըստ Ռուսաստանի ռազմական գերատեսչության Արցախ մշտական բնակությանը վերադարձել 47,287 քաղաքացի։ Արցախի իշխանությունները վերադարձածների գրեթե կրկնակի ավելի թվեր են հրապարակում, խոսելով մոտ 80,000 վերադարձածների մասին։ Միջազգ նորությունների մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Երկու 2021 թվականի առաջին օրերին աշխարհի համար ամենամտահոգիչ խնդիրը դարձյալ մնում է կորոնավիրուսի տարածումը։ Այսօրվա տվյալներով ամբողջ աշխարհում COVID-19 վիրուսի հաստատված դեպքերը անցել են 85 միլիոնի շեմը, հիվանդությունից մահացել է ավելի քան 1,800,000 մարդ։ Արձանագրված դեպքերի և մահացության տոկոսով վատթարագույն վիճակում են Միացյալ Նահանգները, հետո Հնդկաստանը, Բրազիլիան, Ռուսաստանը և Եվրոպական երկրները։ Մտահոգիչ է մնում վիրուսի տարածման արագությունը։ Ընդամենը մեկ օրում, անցած շաբաթ օրվա համեմատ, կիրակի օրը կորոնավիրուսի նոր դեպքերի թիվը ավելացել է ավելի քան 700,000-ով, իսկ մահվան դեպքերը ավելի քան 12,500-ով։ COVID-19-ի ճգնաժամը հաղթահարելու համար մի շարք երկրներում սկսվել է պատվաստանյութի զանգվածային ներարկումները։ Զարգացած երկրներում առայժմ մի քանի հայտնի դեղագործական ընկերությունների պատվաստանյութն է օգտագործվում, մասնավորապես Pfizer, Moderna։ Բրիտանիան առաջիններից մեկն էր հաստատել Pfizer պատվաստանյութը, իսկ երեկվանից սկսել է Oxford-ի համալսարանում մշակված AstraZeneca սեփական պատվաստանյութի օգտագործումը։ Առաջինը սրսկվել է 82-ամյա Բրայան Փիքերը։ Նա ասել է, թե ուրախ է, որ պատվաստվում է COVID-19-ի դեմ և շատ հպարտ, որ այն մշակվել է Օքսֆորդում։ Բրայան Փիքերը պատրաստվում է այս տարեվերջին նշել իր ամուսնության 48-րդ տարեդարձը։ Անցած կիրակի տեղի է ունեցել Միացյալ Նահանգների 117-րդ կոնգրեսի նորընտիրանդամների, կոնգրեսականների և սենատորների երդհմնակալության արարողությունը։ Upon which you are about to enter, so help you God. I do. Congratulations, Senator. Սենատի մեծամասնության հանրապետականների ղեկավար Միչ Մեքքոնելն ասել է, թե Սենատը նոր անդամներով աշխատանքը սկսում է մարտահրավերների ժամանակաշրջանում։ To say the 117th Congress convenes at a challenging time would indeed be an understatement. Ներկայացուցիչների տանը կոնգրեսականների երթեմնակալությունից բացի խոսնակի պաշտոնում վերընտրվել է Նենսի Փելոսի։ Նրա օգտին քվեարկել է 222 կոնգրեսական դեմ 212-ը։ Նոյեմբերին կայացած ընտրություններում դեմոկրատները ներկայացուցիչների տանը 11 տեղ են կորցրել։
հանրապետականների նկատմամբ նրանց առավելությունը կոնգրեսում կրճատվել է։ Նենսի Փելոսին ևս նշել է, որ նոր կոնգրեսը աշխատանքները սկսում է արտակարգ դժվարին ժամանակաշրջանում, COVID-19 համավարակից երկրում ավելի քան 350,000 մարդ է մահացել, համավարակի դեմ պայքարը նա համարել է հրատապ անհրաժեշտություն։ Our most urgent priority will continue to be defeating the coronavirus. And defeat it we will. And defeat it we will. Նիգերի վարչապետ Բրիգի Ռաֆինին հայտնել է, որ շաբաթ օրը երկրի արևմուտքում գտնվող երկու գյուղերի վրա հարձակման հետևանքով 100 մարդ է սպանվել։ Կիրակի օրը նա այցելել էր հարձակման վայր, որը գտնվում է հարևան Մալիի սահմանի մոտ։ Նա չի ասել, թե ով է պատասխանատվություն կրում խաղաղ բնակիչների վրա կատարված հարձակման համար, չնայած արդեն երկար տարիներ Նիգերի արևմտյան սահմանների մոտ նման գործողությունների են դիմում Ալ-Ղաիդայի և Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումների հետ կապված զինված իսլամիստները։ Աֆրիկյան այդ տարածաշրջանում մի քանի երկրների սահմաններին երկար տարիներ ջիհադիստական խմբավորումները մահաբեր հարձակումներ են իրականացնում։ Նրանց դեմ հակահաբեկչական գործողությունների ջանքեր են գործադրում Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, ՄԱԿ-ը։ Վիրուսը հաղթահարեց ավելի քան 140,000 հիվանդ։ Վիրուսը խլեց մոտ 3,000 մարդու կյանք, ընդ որում ավելի քան 600 վարակված մարդ էլ մահացավ այլ պատճառներով։ Այժմ, երբ աշխարհում ընթանում են մի քանի պատվաստանյութերի փորձարկումներ, Հայաստանում հույս ունեն, որ 2021-ի առաջին ամիսներին այստեղ ևս կկիրառվի պատվաստանյութը, այն անվճար կլինի ռիսկային որոշակի խմբերի՝ բուժաշխատողների, քրոնիկ հիվանդների, տարեցների, փակ հաստատությունները սպասարկող անձնակազմի, սոցիալական աշխատողների համար։ Պետական բյուջեից կծախսվի 6 միլիոն դոլար, եւ այն կգնվի միջազգային ոլորտում ձևավորված ավելի քան 150 երկիր միավորող COVAX ֆասիլիթի նախաձեռնության շրջանակում։ Եվ երբ այս ցանցում լինի որևէ հաստատված պատվաստանյութ, Հայաստանն այն կգնի ավելի մատչելի գնով, քան դրանք կվաճառվեն շուկայում, պարզաբանում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրեն Գայան Սահակյանը։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը, պետք է ասեմ, որ մեր քաղաքականությունը այսպիսին է, հիմնական չափաբաժինը ձեռք ենք բերելու COVAX ֆասիլիթեի միջոցով, հաշվի առնելով մեր երկրի ֆինանսական հնարավորությունները եւ մաչելիությունը այդ նախաձեռնության շրջանակներում եւ նաեւ հասանելիությունը, բայց մյուս կողմից, որպիսի մենք չունենանք պատվաստանյութի հասանելիության խնդիր մինչեւ COVAX-ի կողմից տրամադրումը, փոքր չափաբաժիններով արտադրողների հետ մենք բանակցությունների մեջ ենք եւ փոքր չափաբաժիններով բաժիններով հունվար-փետրվար ամիսներին երկրում կունենանք։ Կորոնավիրուսի հաստատումից ի վեր անցած 9 ամիսների ընթացքում կառավարությունն իրականացնում է հակահամաճարակային միջոցառումներ, փորձելով կոտրել վարակի շղթան։ Դեպքի գրանցումից հետո անմիջապես հետո երկրում արդեն կառավարության մասշտաբով ստեղծվեց հանձնաժողով աշխատանքները համակարգված իրականացնելու համար եւ միջգերատեսչական գործողությունների պլան մշակվեց, հիմք ընդունելով առողջապահության համաշխարհային կազմակերպության հենց սցենարները, այսինքն ի դեպքում, եթե երկիր ներկրվի դեպք, այդ դեպքում ինչ պիտի անել, հետո կլաստերներ գրանցվելու դեպքում ինչ պիտի անել, հետագայում եթե ընդհանուր տարածվածություն լինի վիրուսի, ինչ պիտի անել։ Այսինքն այդ բոլոր սցենարները, այն որ քննադատում են, իրականում այդ սցենարները եղել են եւ աշխատանքները կազմակերպվել են ըստ այդ սցենարների։ Բայց փորձագետների համոզմամբ առաջին դեպքի արձանագրումից հետո կառավարության բարձրաստիճան պաշտոնյաների ընդհուպ վարչապետի որոշ արտահայտություններ հանրության մոտ անլուրջ վերաբերմունք ձևավորեցին մահաբեր այս վիրուսի նկատմամբ։ Մենք այսպիսի իրավիճակներ ենք հաղթարել, կորոնավիրուսը ունշունն է, որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ պրոբլեմներ առաջացնի, բայց իհարկե պետք է անլուրջ վերաբերվել, զգոն վերաբերվել եւ
եւ հաղթել, ինչպես միշտ։ Այս հայտարարությունից հետո, սակայն, իրավիճակը լրջացավ, երբ առաջին դեպքին հաջորդեցին երկրորդը, երրորդը եւ այդպես շարունակ։ Իշխանությունները արտակարգ դրություն հաստատեցին, որը պարբերաբար երկարաձգվեց։ Փակվեցին սահմանները, աշխատատեղերը, փողոցները դատարկվեցին, դադարեց ինչպես ներքաղաքային, այնպես էլ միջքաղաքային տրանսպորտի աշխատանքը։ Մնատանը կարկախոսը դարձավ ամենապահանջվածը, իսկ տնից աշխատանքն ու հեռավար դասապրոցեսները արտաքին աշխարհի հետ կապի կարճ եւ անվտանգ ճանապարհը։ Հանրապետության մի շարք բնակավայրեր, օրինակ Սևան քաղաքը, մի շարք գյուղական բնակավայրեր շուրջ 1 ամիս մնացին մեկուսացման մեջ։ Միևնույն է, ճգնաժամային այս իրավիճակում քիչ չէին մարդիկ, որ հրաժարվում էին պահպանել կանոնները, փողոց էին դուրս գալիս առանց պաշտպանիչ դիմակների եւ վկայակոչում իշխանությունների վիրուսը անլրջացնող հայտարարությունները։ Արաղով լավացում ենք, արաղով ներս ենք գրվում, դրա համար էլ չենք իմնի։ Տարը չեք կամ դիմանալ։ Չէ, ասում են գնացեք դուրս։ Ո՞վ ասում։ Տնեցիք, ես անշար մարդ եմ, ինձ չի կպել։ Դիով հիվանդա շարով, ա։ Ամեն օր, այո, իշտ մենք դուրս, մի ժամը ոտա պախում ենք, բարձանում ենք վերը տուն։ Ձևաթուղ տուն եք։ Ազնագիրը գրպանում, սա ես էլ մեր հայատն Ազիզ ջան։ Այն թուղթը չեք լրացրել։ Այն թուղթը այն է, մեր տուն 2 մետրի վրա լրացնեմ, գամ ստեղ նստեմ, ի՞նչ է լինի։ Մեր ազգը չի վարակվի, ցավը տանեմ, մեր ազգը այն ազգն է, որ կյանքում ոչ մի վիրուս չի կպնի մեզի։ Ինչի՞, ինչի՞… Ազիզ ջան, 75 տարեկան մարդը մահացել է, ասում են կորոնավիրուսից է։ 55 տարեկան դինա մահացել։ 55-ն էլ է, 50-ն անցավ իրավունք ունի մահանալ։ Քանի տարեկան։ Ես 56 տարեկան տղա եմ, հիմա էլ մահանամ, ոչինչ։ Բայց կարող է ուրիշի վարակեք, այդ ուրիշն ուզում է ապրի։ Ազիզ ջան, ես ազգին վարակ չի կպնի, ցավը տանեմ։ Աշխարհի հետ ես խոր չունեմ, մեր ազգը աշխարհից առանձին ազգ է, մեր ազգը յուրահատուկ ազգ է։ Հայաստան կորոնավիրուսի մուտքը ասոցացվեց Էջմիածին քաղաքի մի բնակչուհու հետ։ Մամուլը գրեց, որ ամուսիններով Իտալիայից էին վերադարձել, որդու նշանադրության արարողությունը կազմակերպել եւ վարակը տարածել հյուրերի շրջանում։ Իտալիայում այդ ժամանակ արդեն վիրուսը մեծ տարածում ուներ, իսկ այնտեղից վերադարձած ամուսիններից հետո Երևանից ոչ հեռու գտնվող Էջմիածինը դարձավ վարակի առաջին խոշոր օջախը Հայաստանում։ Հետագայում վարակի խոշոր օջախները էին դառնում հատկապես արտադրական ձեռնարկություններն ու մասնավորապես տեքստիլ ֆաբրիկաները։ Կորոնավիրուսից առաջին մահը արձանագրվեց առաջին դեպքի հայտնաբերումից 25 օր անց, մարտի 26-ին։ Վարակի տարածման սկզբնական շրջանում անխտիր հոսպիտալացվում էին բոլոր հիվանդները, սակայն երբ իրավիճակը բարդացավ, վարակի օջախներն էլ անվերահսկելի դարձան, հիվանդությունը թեթև կամ առանց ախտանիշների տանողները մեկուսացվեցին տներում։ Առաջին դեպքի գրանցումից հետո արդեն մենք կյանքի կոչեցինք մեր պլանները, մեր գործողությունների ծրագիրը։ Եթե հիշում եք, սկզբնական շրջանում ամբողջ առողջապահական համակարգը կարծես թե կենտրոնացված մի կողմից էր գնում, այսինքն հիվանդների հոսպիտալացումը շտապօգնության մեքենաներով, կոնտակտավորների հայտնաբերումը եւ դարձյալ էլի մեկուսացումը հատուկ կարանտինային վայրերում, հիշում եք։ Դրանից հետո հիվանդների թվի մեծացման հետ կապված արդեն սկսվեց այլ հիվանդանոցների վերապրոֆիլավորում, լաբորատորիաների վերապրոֆիլավորում, որպեսզի այդ լաբորատոր ընդհանուր հետազոտությունների ծավալը մենք կարողանայինք ընդլայնել եւ ոչ մի հիվանդ որպեսզի դուրս չմնար։ Հակահամաճարակային միջոցառումների համար ձևավորված պարետատունը, որը ղեկավարում էր փոխվարչապետ Տիգրան Ավինյանն, անցավ գործի։ Շրջանառության դրվեցին տնից դուրս գալու համար նախատեսված տեղաշարժման թերթիկները, որոնք լրացվելուց հետո էր թույլատրվում դուրս գալ տնից։ Ամենուր նույն կոչներ՝ մնա տանը, պահպանիր հակահամաճարակային կանոնները։ Մշակվեց բջջային հավելված, որը պետք է հսկեր հիվանդի եւ կոնտակտավորների քայլերը, բացահայտվեին նոր դեպքերը։ Ուզում եմ տեղեկացնել, որ նաեւ տարածվելու են տեղաշարժի սահմանափակումներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, եւ մենք 7 օրվա ընթացքում պետք է հնարավորինս փորձենք պահպանել ինքնամեկուսացման ռեժիմը։ Այդ իսկ պատճառով այս ցանկի հրապարակումից հետո նաև մենք նոր մեխանիզմներ կներդնենք, որոնք որ թույլ կտան մեզ հնարավորինս Հայաստանի Հանրապետությունով քաղաքացիների տեղաշարժը սահմանափակել։
Անցած ամիսների ընթացքում վարակը երկու սրացում ունեցավ. Առաջինը մայիս-հունիս ամիսներին, երբ մարտ ամսից ընդունված համատարած սահմանափակումները աստիճանաբար վերացվեցին, երկրորդը սեպտեմբերի կեսերից հետո պատերազմական շրջանում։ Կորոնավիրուսի դեմ պայքարը պատերազմի ընթացքում էլ ավելի դժվարացավ։ Եթե մինչ այդ առողջապահական համակարգը փորձում էր հաղթահարել միայն կորոնավիրուսը, ապա 44 օր ձգված ռազմական գործողությունների ընթացքում բժիշկները պետք է պայքարեին նաև հարյուրավոր վիրավոր զինծառայողների ու խաղաղ բնակիչների կյանքի համար։ Հիվանդանոցներում արդեն ազատ մահճակալներ չկային ու հենց այդ օրերին միջինում օրական 2500 նոր դեպք էր արձանագրվում։ Որքանով էր Հայաստանի առողջապահական համակարգը պատրաստ դիմակայելու նորահայտ մահաբեր վիրուսին։ Իշխանությունները շարունակում են պնդել, արել են առավելագույնը, և վիրուսի դեմ պայքարին նախապատրաստվել են դեռևս հունվար-փետրվար ամիսներին։ Եթե վիրուսի առաջին պիկի ընթացքում մահերի օրական առավելագույն թիվը 20 էր, ապա պատերազմի շրջանում օրական 20 մահ նվազագույն թիվն էր, առավելագույնը 35-ից 40-ը։ Եթե համեմատվենք այլ երկրների հետ, ես չի ասի, որ մեր մոտ մահացությունը բավականին բարձր է եղել։ Տեսեք, մեր մոտ միշտ 1-ից մինչև 1.5%-ն է եղել մահաբերությունը, այսինքն ընդհանուր վարակվածների հիվանդացածների շրջանում քանի տոկոսն են մահացել։ 1-ից մինչև 1.5%, իսկ կան երկրներ, որ այդ տոկոսը հասել է մինչև 12-14%-ի։ Եթե այս համատեքստում մենք ընդհանուր համադրվենք, ես չէի ասի, որ մեր առողջապահական, նույնիսկ այսպիսի սահմանափակ ռեսուրսների պայմաններում մեր առողջապահական համակարգը աշխատել է շատ վատ։ Ավելին, մեր եթե սահմանափակ ռեսուրսները նորից նկատի ունենանք, այսպիսի սահմանափակ ռեսուրսների դեպքում մեր մահաբերությունը բավականին բարձր պետք է լիներ։ Կորոնավիրուսի տարածման հենց սկզբից էլ իշխանությունների ու պարետատան աշխատանքը խիստ քննադատության արժանացավ։ Հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանը ընդգծում է, չկար պայքարի համալիր նախագիծ, հակահամաճարակային գործողությունները վերահսկող կառույց, չանցկացվեց համատարած թեստավորում, ինչի շնորհիվ հնարավոր կլիներ բարձրացնել պայքարի արդյունավետությունը։ Վիրուսը ավելի արագ էր շարժվում, քան բյուրոկրատիան։ Մահվան վիճակագրությունն ուսումնասիրելիս Դավիթ Մելիքնուբարյանը եզրահանգել է. Համավարակով պայմանավորված մահվան դեպքերը 2020-ին 10%-ով ավելի էին, պնդում է, մահերը կարող էին զգալի քիչ լինել։ Մենակ այս տարի ավելցուկային մահացությունը միայն կորոնայի հետ կապված կլինի 10%-ից ավել, այսինքն այս տարի 10%-ից ավել մարդ կմահանա միայն կորոնայից հետևանքով։ Մենք ունենայինք համալիր մոտեցում, որտեղ առողջապահության բնագավառը պատասխանատու կլներ հակահամաճարակային գործողությունների համար, տեղական ինքնակառավարման մարմինները համայնքի հետ աշխատանքի համար, տարածքայինները նույնպես, հա, նախարարությունը այդ ինֆորմացիայի հոսքը վերևից ներքև տարածքին կարողանար կառավարել եւ մարդկանց հասցնեին այդ մեսիջները։ Եվ եթե ընդհանուր մոտեցումներին խոսենք, ասենք կոնկրետ կետերով գրված է ինչ պետք է արվել։ Ամենաառաջինը ցանկացած ուղեցույց բացեք ԱՀԿ-ի կամ գրածը, պետք է լինի մարդկանց հետ ռիսկ կոմունիկեյշն, հաղորդակցման ռազմավարություն, որը որ մեր մոտ ամեն մարդուն հնարավորինս այո իրան հասնելի մեսիջը պետք է հասցներ, դա էլի չի արվա, այսինքն մենք ռիսկ կոմունիկեյշնի որևէ ծրագի ռազմավարություն նույնպես չենք ունեցել։ Մասնագետը պատմում է, որ խորհրդարանի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի գլխավորությամբ մի խումբ մասնագետներ 3 նախագծեր ուղարկեցին կառավարություն, 3-ն էլ անպատասխան մնացին։ Մելիքնուբարյանն ու գործընկերները առաջարկում էին նաև համայնքների ներգրավել կազմակերպման աշխատանքներում, որպեսզի էլ ավելի դյուրին լինի կոնտակտավորների հետ աշխատանքը, ինչը իր հերթին կհանգեցներ դեպքերի վախ հայտնաբերման։ Ապրիլին գործարկված հեռախոսային վերահսկողության համակարգը միանշանակ չընդունվեց հանրության կողմից։ Շատերն էին բողոքում, թե այս կերպ ցելու են լսել իրենց հեռախոսային խոսակցությունները, բայց իշխանության պնդմամբ այդ մեխանիզմի միջոցով առավել դյուրին կլիներ կոնտակտավորների հայտնաբերումը։ Այս մեխանիզմը սակայն չփայլեց իր արդյունավետությամբ, այդ ամբողջ պրոցեսում միայն մոտ 1000 կոնտակտավոր հայտնաբերվեց, ասում է Մելիքնուբարյանը։ Սա էլ ինչու է կարևոր, չէ՞, դու պետք է կոնտակտին քցնես, այդ մարդուն իրազեկես, այդ մարդը պետք է ինքնամեկուսանա, դրանով դու կտրում ես շղթաները։ Բայց հիշում ենք, որ հեռախոսային համարների հսկողություն եղավ, դրա նպատակը դա էր։ Դրա նպատակը դա էր, քիչ թե շատ դա արվեց, այդ հետազոտության մեջ մենք հաշվարկել ենք ծայրահեղ անարդյունավետությամբ, ծայրահեղ ուղղակի այն ռեսուրսը, այն աղմուկը, որ բարձացավ, այդ շատ փոքր քանակությամբ կոնտակտ հայտնաբերելու համար ուղղակի չարժեր անել։ Թերացումներից մի օրինակ է բերում Մելիքնուբարյանը, հիշեցնելով թթվասնային սարքերի պակասը, երբ անգամ համացանցում մարդիկ փնտրում եւ գնում էին դրանք իրենց հարազատների համար։ Միջդեռ Գահանե Սահակյանն ու կորոնավիրուսի դեմ ողջ տարին պայքարած բժիշկ Կարեն Պողոսյանը ընդգծում են, պատերազմն էր պատճառը, որ այդ ընթացքում կանգնեցին նման խնդրի առջև։ Հետևաբար, ես որ նայում եմ կարծում եմ, պետք է աշխենք նաեւ բոլոր օբյեկտիվ պատճառները, որի մեջով անցանք։
Նույն ձևի կարող եմ ես հարցնել, օրինակ, ինչպիսին կլիներ արդյունքը, եթե չստացվեին պատերազմներ COVID-ի դեմ պայքարում։ Պարզվեց, որ շատ ավելի լավ ցուցանիշներ ցույց տային։ Մինչ Մելիքն ու Բարյանն ու գործընկերները բացառապես որոշում կասնողներին են մեղադրումը հաբեր այս վիրուսի դեմ անարդյունավետ պայքարի համար, 24 ժամյա գրաֆիկով ողջ տարին հիվանդանոցում անցկացրած մասնագետները պատասխանատվության մի բաժինն էլ վերագրում են հանրությանը։ Հորինվեցին վիրուսի վերաբերյալ տարատեսակ միֆեր, այն չկա կամ ստեղծել են, որ մարդկության թիվը պակասի եւ այլն։ Վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնը, որը մարտ ամսից վերամասնագիտացվեց կորոնավիրուսի դեմ պայքարի համար, ավելի քան 4000 հիվանդի սպասարկեց։ Փոխտնօրեն Կարեն Պողոսյանը մի քանի անգամ է կոչով դիմել պահպանել անվտանգության կանոնները հանուն մարդկային կյանքերի փրկության։ Ես դեռևս առաջի փուլի ժամանակ Արնան Ամրանը որդորում էինք պահպանել տարածություն, գրել դիմագներ, սկզում դա չէր ստացվում, որտեղ ես ինքս տեսնում եմ փողոցներ բազմաթիվ մարդկանց, հետագա մի երբ որ մարդիկ ավելի շատ առնչվեցին, ուժը նաև ինֆորմացիոն հագեցվածությունը շատացավ, նաև անձնապես մարդիկ առնչվեցին, հասկացան, որ իրոք կա հիվանդությունը, որտեղ սկզբի փուլում նույնիսկ չէին հավատում, նաև հիվանդները պայքարում էին, որ մեզ զուր եք պահում, հիվանդանում ենք, հիվանդ չենք, թե կուզմի վերակենդանացման բաժանումում ծայրեր ծանր հիվանդները։ Հետո արդեն ինֆորմացիայի բացը լրացվեց, մարդիկ նաև իրանց և առազանների վրա զգացին վտանգը, և դա բերեց թվերի անկման զգալի անկում ապրեցին։ Չնայած քննադատությանը, առողջապահության նախարարությունում համոզված են, իրենց բոլոր գործողությունները համավարակի դեմ պայքարում եղել են արդյունավետ, ինչի մասին են վկայում առողջապահության համաշխարհային կազմակերպության նկատառումները։ Պնդում են, որ գարնանը սպասվող երրորդ ալիքին պատրաստ են դիմակայել այլ ավելի կազմակերպված ու մեծ փորձով, բնակչությունից ակնկալելով ավելի պատասխանատու վարքագիծ։ Սրանք էին ժամի նորությունները, երեկոյան 6-ին կհանդիպենք։